Բարձրացրեց արագնահասարակության տեղեկատվությունը, դա նշանակում է, որ ժողովրդի վիճակը ավելի է վատանալու դրամային առումով, հա, եւ որ քիչ գնաճս պետք է համարվեց, բայց նա փաստացին շարքը, որ ժողովրդի վիճակը վատանալու է, ինչ կասեք, հնարավոր է աղքատության աճ լինի Հայաստանում այս տարի։ Ես կարծում եմ, որ քաղաքականությունը, որը իրականացվում է Կենտրոնական բանկի կողմից, նաեւ վերջին քայլը ներկայացված է իր հիմնավորումներով եւ բնական է, որ այն քաղաքականությունը, որը վերաբերում է գնաճի զսպանը, դա առաջին հերթին Կենտրոնական բանկի քաղաքականությունն է, եւ կառավարության այդ համագործակցությունը իրականացվում են քայլեր, որպեսզի մեր քաղաքացիների սոցիալական վիճակը լավացվի։ Բայց գաղտնիք չի, որ դա վատացնելու է մարդկանց վիճակը, բանկերը վարձացնում են տոկոսները, մարդկանց պետք է ամբողջությամբ մեջ նայել։